Մասնագիտության ընդրության հարցը մարդուկյանքի ամենաառաջնային և կարևոր որոշումներից մեկն է։ Մենք այսօր 12-րդ դասարանի աշակերտներից փորձեցինք բացատրել թե նրանք ինչ մասնագիտական գողնորոշումներ ունեն։ После окончания школы планирую продолжить учёбу в Тбилиси и хочу учиться на программиста. Если это зависит от работы, то есть чем где больше перспективы, там и продолжу. Во-первых, программист – это одна из востребованных профессий на данный момент, ну и это мне по душе. После окончания школы я хочу поступить в Грузии на медицинский университет, на стоматолога. Не знаю, наверное, мне нравится больше всего эта профессия, мне еще по душе, и поэтому я хочу на врача. Ամենակարևորն այն է, որ աշակերտներից այնպիսի պատասխաններ լսեցինք, որ նրանք պատրաստ են բարձրագույն գրթություն ստանալուց հետո վերադառնալ մեր շրջան և իրենց գիտելիքներով նպաստեն մեր շրջանի զարգացմանը։ Դպրոցս ավարտելուց հետո ուզում եմ ուսումը շարունակել Թբիլիսիում, բժշկական համալսարանում։ Դեռ մասնագիտությունս կոնկրետ չեմ որոշել, բայց հուսով եմ նախապատրաստական փուլս անցնելուց հետո արդեն պատրաստ եմ։ Վերջացնելուց հետո կուզենայի գալ մեր շրջան, ինչ-որ աշխատանքով կուզենայի օգնել իմ շրջանի ժողովրդին։ Դե դպրոց ավարտելուն դեպ որոշել եմ հաստատ երթամնի Թիլիս ծովելու Թվիլիսի, բայց մասնագիտություն դեռ չեմ որոշել, թե դիքում շատ կարևոր հարց է մասնագիտություն ընտրելը ու պես թեթևակի որոշելով ինձ դիտավ չի։ Ուսումից հետո որոշել եմ վերադառնալ Նինոսպինդա, որպեսզի նպաստեմ Նինոսպինդայի ապագային։ Մենք խոսեցինք նաև Նինոսպինդայի շրջանային ժողովի նախագահ Սմբատ Տյուրահյանի հետ։ Նրանից փորձեցինք բարձրել, թե մեր շրջանը ինչպիսի մասնագետների կարիք ունի։ Նա նշեց, որ մեր շրջանը լինելով գյուղատնտեսական շրջան, անհրաժեշտ են գյուղատնտեսական ոլորտի մասնագետներ, ովքեր էլ իրենց մասնագիտական գիտելիքներով կնպաստեն գյուղատնտեսության զարգացմանը։ Դուք գիտեք, ժամանակակից մասնագիտական տեխնոլոգիաները նախկինի նման չեն, բազմաթիվ մասնագիտություններ հիմա համարում ենք անցած մասնագիտություններ, բայց իրականում ասեմ, որ այդպիսի մասնագիտություն չկա, որ ժամանակի ընթացքում պետք չկա։ Բոլոր մասնագիտություններն ունեն իրենց տեղը, ժամանակին այդ մասնագիտությունը բոլորից պետք են, և այլն։ Նախ ասեմ, որ մենք գյուղատեսական շրջան ենք, մեր բնույթով առաջերտին մեր առօրյա կենսակերպի մեջ գործ ունենք գյուղատեսական մասնագիտության հետ, առօրյա, հենց առավոտ տեղից վեր ենք կենում, մինչև երեկոյան ուժամ։ Ասեմ, որ մենք հենց գյուղատեսությամբ զբաղվող մարդիկներս, բոլորս ունենք զուտ մասնագիտական գյուղատեսի մասնագետի կարիք։ Ես իմ մասնագիտությամբ գյուղատնտես եմ և ասեմ, որ այդ մասնագիտությունը մեր շրջանի համար, իմ առօրյա կենսակերպի համար շատ պետքական է և նաև իմ խորհուրդներով։ Այսօր մենք ունենք տարբեր ասպարեզներ, ոչ միայն գյուղատեսական շրջան լինելով հանդերձ, մունիցիպալ տարբեր ծառայություններ կան, տարբեր ուրեմն կարելի ասել աշխատատու ուրեմն ընկերություններ կան, որոնք բազմիցս մեզ դիմել են բազմաթիվ մասնագիտությունների առումով։ Օրինակ մենք հիվանդանոցում լավ հիվանդանոց ունենք, լավ կահորված, բայց ունենք բժիշկների կարիք։ Այնպես չէ, որ բժիշկը սահման ճանաչում է կամ բժիշկը որ երկրից է, դա չպետք է հաշվի առնենք, պետք է հաշվի առնենք բժշկի զուտ մասնագիտական կարողությունները։ Ես շատ եմ զրուցել մեր հիվանդանոցի մենեջերուհու հետ, նա իր պահանջներում դիմել է տարբեր մասնագետների կարիքի պակասի համար և ես նույնպես բազմիցս տարբեր ուրեմն մասնագետներ խորհրդակցել եմ, նրանց մոտ միշտ մի բան պակասում է, խոսքը բժիշկների մասին է, լիցենզիայի առումով, ասենք չցանկանալու առումով, լեզվի պակասի առումով։ Մեր մոտ հիմնական խնդիրներից մեկը զուտ աշխատանքային առումով լեզվի խնդիրն է։ Ես օրինակ գիտեմ շատ լավ բժիշկներ, լավ մասնագետներ Հայաստան ավարտված լիցենզիա ունեն, բայց լեզվի իմացությունը նրանց մոտ մի քիչ կարողում է, հենց դա է նրանց մեկուսացնում, ասենք այդ միջավայրում իրենց զգալու որպես միջավայրի աշխատակից, բժիշկ և այլն։ Առաջի խնդիրը դա է։
Եվ հիմա դուք գիտեք, մեր երիտասարդությունը շատերն են Թիֆլիս մայրաքաղաքում, ուրեմն կրթությունը ստացել, արդեն շատերը կան ավարտել են, բայց չգիտեմ ինչի չեն վերադառնում, ես նույնիսկ դեպքեր գիտեմ, իմ ընկերների ուրեմն երեխեքը մնացել են Թիֆլիս, չեն ուզում վերադառնալ. Սա էլ սրա պատճառն է, գիտեմ, եթե նրանք վերադառնան, նրանց պետք է աշխատավարձով ապահովել, տեղով ապահովել, և այլ, այստեղ արդեն առաջ է գալիս նաև սոցիալական խնդիրներ, այսինքն նրանք այս մեր հիվանդանոցները չեն կարող այդ պահանջվող վարձատրությունը ստանալ, ինչու մեր հիվանդանոցը դեռ ճիշտ է սեփականություն է, ուրեմն կարելի ասել ինքնաֆինանսավորվող է, բայց այդ եկամուտները չունի հիվանդինների առումով, որպեսզի նա իր բժիշկներին համապատասխան աշխատավարձով ապահովի։ Ես հույս ունեմ, որ ապագայում, ուրեմն լինելով մասնագիտական բարձրաժեք հիվանդանոց, ինչպես նախկինում էր, դուք գիտեք, Նիրոս Մինդայի հիվանդանոցը ռեգիոնի ամենալավ հիվանդանոցներից մեկն էր, և բազմաթիվ հիվանդներ հիմնականում մեծ քաղաքներ չէին գնում, այստեղ էր զնվված կասում, ապերացիաներ և այլն և այլն։ Ամեն դեպքում յուրաքանչյուր մարդ էլ պետք է կարողանա ընտրել այնպիսի մասնագիտություն, որ ինչ-որ չափով կարողանա օգտակար լինել իր շրջապատի համար։